արդեն ողջունում եմ ձեզ ազգային ժողովից ու ուզում եմ անչափ մեծ շնորհակալություն հայտնել այն քաղաքացիական դիրքորոշման համար, որ դուք երեք ցույց տվեցիք ու դուք ցույց տվեցիք, որ ձեր սիրտը գնել չի կարելի։ Բայց ուզում եմ նաև մենք միասին արձանագրենք, թե մենք միասին երեք ինչ ենք արել։ Մենք երեք միլիարդատեր օլիգարխներին ցույց ենք տվել իրանց տեղը։ Անսահմանափակ փողով ընտրապայքարի մեջ մտած, առանց ամաչելու քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցրած, ասենք ձենը 100,000-ով, այտենց գին երբեք Հայաստանում չի եղել որպես այդպիսին։ Նույնիսկ իրանց հայրերը քաղաքական, այն մնացածը, երբ որ մարդկանց փող էին բաժանում 5-10 հազար, անսահմանափակ փող բաժանելու պայմաններում դուք մեկա չեք անսացել։ Դուք մեկա կանգնել եք ժողովրդավարության ու պետականության ակունքներում, ժողովուրդ ջան։ Մենք միասին ջախջախել ենք անսահմանափակ փողի մեշոքներին, միասին ջախջախել ենք անսահմանափակ փողի մեշոքներին։ Ու այդ փոքրիկ խմբակները, որ կան ազգային ժողով, իրանք այդ ջախջախումը շարունակելու են զգալ իրանց վրա։ Ինչքան ուզեցել են փող բաժանել, փորձել են փող բաժանել, դուք չեք ծախվել, դուք ձեր հոգին ու ձեր սիրտը չեք ծախել։ Ալիևը արդեն չի կարող օգտակար լինել Ռուսաստան եւ իրենք ստիպված են ուղիղ անմիջականորեն իրենք ներգրավեն արդեն առանց դիմակների, առանց գործիքների, առանց միջնորդների, հենց անմիջականորեն ներգրավել իրենց բացահայտ այո մեր հասարակության հիմա սարսափեցնում են արդեն անմիջականորեն իրենք սանկցիաների միջոցով գազը կանջատեն, կթանկացնեն, ձեր ապրանքները չեն կառնի 100,000 մարդ ըստ Reuters-ի իսկ մենք նաև վաղուց ենք ասում, որ այդպիսի հնարավորություն կա, հա, գործուղել են Հայաստան Ռուսաստանից, ես հույս ունեմ, որ այդ մարդկանցից ոչ բոլորը կքվեարկեն այնպես ոնց որ իրենց պարտադրում են, ոնց որ իրենց ուղղորդել են, բայց ցավոք սրտի չեմ կարող հույս ունենալ, որ մեծ մասը անկախ քվեարկություն կանեն նրանց, որտեղ մեծ մասը ռուսական քարոզչության տրված մարդիկ են։ Առավոտվանց երեկո լսում են տարբեր Սոլովյովներ, Մարգարիտա Սիմոնյաններ, ուժեղներ, ուժեղ պարտվեցիք, բայց ժողովուրդը շնորհավորում եմ բոլորիս մեր ուժեղ հաղթանակի կապակցությամբ, այլևս Հայաստանի Հանրապետությունը ոչ մեկ երբևիցե չպիտի կարենա մեզանից, ժողովրդից վերցնի մեր ժողովրդավարությունը։ Շնորհավորում եմ բոլորիդ շատ սիրում եմ, շատ հարգում եմ ու մեր Տեր Հիսուս Քրիստոսը թող օրհնի մեր հայ ազգը, թող օրհնի մեր կառավարությունը։ Պարոն վարչապետ, շնորհակալություն, շնորհավորում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ ճիշտ մարդը մեզ առաջնորդելու ու այդ ճիշտ մարդը դուք եք։ Տարեք մեզ դեպի իրական ուժեղ Հայաստան, տարեք մեզ դեպի իրական բարգավաճ Հայաստան, տարեք մեզ դեպի իրական զարգացող Հայաստան, այնպիսի Հայաստան, որ ամբողջ աշխարհը կճանաչի մեզ։ Խոսքս ավարտեմ Սաղմոսով, Սաղմոս 61։ Ով Աստված լսիր իմ աղաղակը, նայիր իմ աղոթքին, երկրի ծայրից կանչում եմ քեզ, երբ թուլանում է սիրտս, առաջնորդիր ինձ դեպի այն վեմը, որ բարձր է ինձնից, որովհետև դու ես իմ ապավենը, զորավոր աշտարակը թշնամու դեմ։ Ես հավիտյան պիտի բնակվեմ քո խորանում, հավիտյան պիտի ապավինեմ քո թևերի ծածկույթին, որովհետև ով Աստված, դու լսում ես իմ ուխտերը եւ ինձ ես տալիս քո անունից վախեցողների ժառանգությունը։ Օրեր ես ավելացնում թագավորի օրերի վրա, եւ նրա տարիները պիտի լինեն սերնդից սերունդ, ազգից մինչև ազգ։ Նա հավիտյան պիտի մնա Աստծու առաջ, ողորմություն եւ ճշմարտություն պատրաստիր, որ պահպանեն նրան։ Ուրեմն քո անվանը Սաղմոս պիտի ասեմ հավիտյան, որպեսզի օր-օրի կատարեմ իմ ուխտը։ Քոչարի թիմի մի մասի Ծառուկյանի ցուցակ տեղափոխվելը եւ միասին ընտրություններին մասնակցելու մասին հայտարարելը եւս մեկ անգամ վկայում են, որ հավաքական ընդդիմության ծրագիրը, պլանը Գյումրիի սցենարի կրկնությունն է ամբողջ Հայաստանում։ Նրանք սրա մասին ուղիղ հայտարարում են ըստ երևույթին, Քոչարյանն է դրա մասին ուղիղ ասել, ռուսաստանցի օլիգարխի թիմն է դրա մասին ասել, եւ հիմա փաստորեն Ծառուկյանն ընկել են միանում սրան։ Պլանը շատ պարզ է, 3 ուժով մասնակցել ընտրությունների,
կարող է ընթացքում նույնիսկ ասեն, որ մենք միմյանց հետ կապ չունենք, հետո կոալիցիայով կամ միմյանց քվեարկելով վերցնել իշխանությունը։ Իհարկե, ի տարբերություն Գյումրիի սցենարի, մեկ տարբերություն պիտի լինի ըստ իրենց ծրագրի, եթե Գյումրիում քաղաքապետ Վարդանիկը ձերբակալվեց կաշառակերության մեղադրանքով, ապա իրենց Հայաստանում իշխանություն գալու դեպքում ոչ ոք կաշառակերության մեղադրանքով չի ձերբակալվելու, իրենք թույլ չեն տալու իրավապահ մարմիններին անել իրենց աշխատանքը։ Եվ հետևաբար 2026 թիվը դառնում է շատ կարևոր տարի, որովհետև մենք պետք է այնպես անենք, որպեսզի Հայաստանում ժողովուրդը շարունակի որոշել, թե ով է լինելու իշխանություն, թե ով է լինելու վարչապետ, այլ ոչ թե Քոչարյանը եւ երկու օլիգարխները, ռուսաստանցի օլիգարխը եւ տեղական օլիգարխը։ Մենք չափազանց շատ զորողությունների ենք գնացել, որպեսզի մեր երկրում արդարություն եւ խաղաղություն հաստատենք, եւ հիմա, երբ որ մենք կանգնած ենք դրանք անշրջելի դարձնելու շեմին, մենք թույլ չպիտի տանք, որպեսզի Քոչարյանն ու երկու օլիգարխները ոտնատակ տան մեր ձեռքբերումները։ Լավ եղեք։ Չուզողներին ի հակառակ ես կոչ եմ անում, որպեսզի մեր թոշակառուները այդ դեղերի գումարները մի կողմ դնեն եւ առաջիկա ամռան ընթացքում օգտվեն առիթից կամ գուցե օգոստոսին, աշնան, սեպտեմբերին, երբ որ սեզոնը այդպես ակտիվ չի եւ այո սկսեն ճամփորդել, որովհետեւ ես կարծում եմ, որ ինչպես աշխարհի շատ երկրների թոշակառուներն են վարվում, մեր թոշակառուներն էլ արդեն շատ քիչ, շատ համեստ ծավալներով կարող են սկսել ճամփորդել։ Մենք ընդհակառակը հիմա մենք հետադարձ հիպոթեկի մասին օրենքը երբ որ ընդունենք, մեր թոշակառուները շատ ավելի հանգիստ եւ շատ ավելի վստահ կարող են ճամփորդել եւ ես մեր թոշակառուներին կոչ եմ անում չլսել այդ չուզողների ձայները, որոնց կանխավարկածներն է, որ թոշակառուն թոշակի տարիքի անցավ պետք է տանը նստի, առավելագույն շարժման միջավայրը այդ բակն է եւ բակի զրուցարանն է եւ այդպես շարունակ։ Ոչ, սիրելի թոշակառուներ, հենց իմ նշած 150,000 մարդ այս տրամաբանության մեջ գտնվող այսօր Հայաստանում կա, ելի եմ ասում, որ նախկինում 30, 40, 50,000 դրամ ծախսում էր դեղերի վրա, հիմա առողջության ապահովագրությունը մասամբ կամ ամբողջությամբ այդ ծախսերը հոգում է եւ այսօր Հայաստանում կարելի է 2, 3, 5 եվրոյով ավիատոմս գնել, իհարկե այստեղ նաեւ անհրաժեշտ է որոշակի հմտությունների տիրապետել on-line տոմս գնելու եւ մենք կարող ենք մտածել այդ մասին արդեն այո սա շատ կարող է մեր նախորդիվ պատմության դիտանկյունից շատ տարօրինակ հնչում, բայց ես մեր այդ խմբի բոլոր թոշակառուներին կոչ եմ անում անպայման մտածել այդ մասին։